Iosesc, aș o tine aseles? Ce? David Aranțetel mi-a zanit zanutat poha verțnum, aș o ta havor nerva în ațața. E ta eta limana mi-a încamit berce cât adrea. Lușdea, ba, mena kinche sanelu. Ce gite, mam, instrument, du inzvincior horuști cât as. Horuștam. Vons mătați un piti aș o tine ases. Ha, utorinc ne David e trosi. Ne-ți-am bache, nu mi-ai trăsat cu susuniț. Ce pot muțea nu mi-ai ce Govarjan, thara pe sunara vorci? Ha, շատ է պետք, իրոք այդ փողը հիմա շատ պետք է. Լավ, հա, լավ, լավ, չէ, հիմա էր պետք. Լավ եղավ, ամեն դեպքում շնորհակալ եմ. Լսում եմ. Լուսինե, բարև. Բարև, Դավիթ, ինչ ես ուզում? Զանգերը հիշեցնել. Նշանացի թնդրած երկու օրը լրացել է. Դուք պետք են փողը տաք. Դավիթ, ես չեմ կարողանում հիմա փող գտնեմ. Ստիպված պետքա մի քիչ էր սպասես. Չես կարողանում փողը տաք? Ե ուրեմն ուրիշ ձևով պարտքը տուր, հա? Tot anas. Աշոտ, լսի հիմա դրա ժամանակը չի, հիմա լսի ինչ ենք անում. Բերել ես? Չէ, չեմ բերել. Աշոտ, ես ուզում ես, որ ես դիմեմ իմ գործընկերներին? Չես հասկանում, որ մենք այդքան գումար չունենք, պիտի սպասես. Աշոտ, ես ամենին շավելին լուրջա, քան դու ես կարծում. Ես կարող եմ Լուսինեին հանձնել ոստիկանություն, և նա խոստանում եմ քեզ, շատ մեծ պրոբլեմներ կունենա. Մի փորձի սպառնալ. Դու ինքդ ես ասել, եթե մարդու հետ ինչ-որ պրոբլեմ չի եղել, քո մատնելու դեպքում են, մենք հեշտ կպրծնենք այդ գործից. Հեշտ կպրծնես? Հակառակը, այս դեպքում ոչ միայն Լուսինեն, նաև դուք ես նստես, կաշառք առաջարկելու համար. Չհասկացա, ինչ քեզ հասկանալու. Ես ձեր դեմ ցուսմուն կտամ, կասա, որ դուք ինձ կաշառք եք առաջարկել, որպեսզի լռեմ. Բայց քո առաջարկով չէ մենք արձանագրություն կազմեցինք յետին թվով. Դու հիմա ոչ մի ապացույց չունես. Աշոտ, ես կասեմ, որ այդ մասին ոչինչ չեմ իմացել. Հետո իմացել, հետո. Եվ կարծում եմ, որ դու եւ Լուսինե այդ դեպքում երկու-երեք տարով հազիվ թե պրծնեք. Բայց դու չես կարա տենց բան անես. Կարամ, դու մի մոռացի, որ ես ոստիկան եմ, իմ սատին ավելի շուտ կհավատամ, քան քո ճշտին։
Բայց իրավ է, ես ճիշտ եմ ասում, չէ՞։ Դուք ինձ կաշառք չեք առաջարկում։ Դու տես բան չես անի։ Կանեմ։ Կանեմ, եւ դուք երկուսով կնստեք։ Իսկ ես պարգևատրում կստանամ այս ծանր գործը հայտնաբերելու համար։ Այ միջալուց կարող ես բանտում շատ ճոխ հարսանիք անել, հա՞։ Ցինիկ։ Լսի։ Մի մոռացի, թե դու որտեղ ես գտնվում։ Դու հասկացի, որ ձեր երկուսի կյանքը ինձ այնց է կախված։ Ուրեմն կանեք այնպես, ինչպես ես եմ ասում։ Ներավ կեղտոտ ան ասում։ Բարև է չափավորի, այ ոչխար։ Ու ես ասացներս Լուսինեն եք փոխանցես։ Իսկ հիմա ռադեղ ստերից։ Դավայ։ Դե։ Ինչպես տեսնում եմ, խոսքերս ընդունել ես, որ կանչել ես ինձ։ Հուսով եմ բավական ժամանակ ինձ ու Աշոտին էլ չեք անհանգստացնի։ Դե դա Լուսո ջան, միայն ինձանից չի կախված։ Այ եթե մենք հիմա ուրիշ գործարք կապենք միասին, այս գումարը ոչ ինձ պետք կգա և ոչ էլ քեզ։ Այսինքն։ Այսինքն ես քեզ մեկ անգամ արդեն առաջարկել եմ։ Ասում եմ, եթե մենք միասին… Ես դա երբեք չեմ անի։ Ինչ ասում։ Ուրեմն ստիպած կլինեք շարունակել ֆինանսավորել ինձ։ Իսկ մինչև երբ եք պատրաստվում մեզ շանտաժանել։ Այնքան, որքան ինձ է հարմար։ Դուք անտանելի մարդ եք։ Դուք ինքներդ ինձ համոզեցիք, որ ես գրեմ այդ արձանագրությունը, որ իբր իմ մեքենան գողացել են, ու հիմա այդ թղթով ինձ շանտաժ եք անում։ Հա, ես եմ արել։ Մեծ լավ կլինի, բերանդ փակես ու լեզուդ քեզ քաշես։ Հետապես այս գումարը ոչ քեզ կպրկի, ոչ էլ նշանածիդ։ Բայց դուք ինքներդ եք մեզանից կաշարք վերցնում։ Դուք եք ստիպում, որ ամեն ամիս ձեզ փող տանք, և չեք կարող ապացուցել, որ մենք ենք ձեզ փող առաջարկել։ Կարող եմ։ Մի մոռացիր, որ մեր երեքից միայն ես եմ օրենքի պաշտպանը։ Ուստի առաջինը իմ խոսքը կանցնի, և ոչ թե ձերը։ Փողոտ վերցրու ու գնա։ Լավ, ինչ արած, այսօր բավարարվենք սրանով, բայց հիշեցնեմ, սա վերջինը չի, ես ամենով այսպես բալի չեմ, ես այլևս թույլ չեմ տա ավելորդ քաշքշում։ Ես հազիվ ինձ զսպեցի, որ դուրս չգամ գլուխը ջարդեմ։
կարևորն է նա, որ մենք արդեն ապացույց ունենք, որ ինքն է կաշառք վերցրել, այլ ոչ թե մենք ենք փող առաջարկել։ Լավ, իսկ վթարի հարցը։ Դե, վթարի հարցը, վթարի մեղավորը ես եմ, ու ես պատասխան կտամ։ Հենց նույն օրը Լուսինեն ու Աշոտը Դավիթի դեմ մեղադրանքներով ներկայացան ոստիկանություն։ Լուսինեն սպասում է իր դատավճրին, Դավիթը նույնպես ձերբակալված է։ Ես քո երկը վաղուց եմ սել